Angleren, 4-րդ դասարան, դաս 4, մաս 2. We learn and speak. Մենք սովորում ենք և խոսում. Վարժություն 13. Read the dialogue and make up your own one using the photos you have got. Կարդացեք երկխոսությունը և կազմեք ձեր սեփականը, օգտագործելով նկարները, որ ունենք. Who is this Bob? Ով է սա Bob? It is Tom, my cousin. Սա Թոմն է, իմ զարմիկը. And who is the woman on his right? Իսկ ով է նրա աջ կողմում գտնվող կինը? My aunt. She has got a son and a daughter. Իմ մորաքույրը, նա ունի որդի և դուստր. Վարժություն 14. What is her job? Ինչ է նրա աշխատանքը? Օրինակը տրված է. He is a, she is a. He is a doctor. Նա բժիշկ է. She is a driver. Նա վարորդ է. She is a teacher. Նա ուսուցչուհի է. He is a pilot. Նա օդաչուհի է. He is an engineer. Նա ինժեներ է. He is an actor. Նա դերասան է. Վարժություն 15. Make up dialogues using the pictures of exercise 14. Կազմեք երկխոսություն օգտագործելով վարժություն 14-ի նկարները. What is his her job? Ինչ է նրա աշխատանքը? He is a doctor. Նա բժիշկ է. Գրեթե նույն վարժությունն է, կարող եք ինքնուրույն կատարել. Վարժություն 16. Write whose these things are. Գրեք, ում են պատկանում այս առարկաները. Օրինակը տրված է. Whose pen is this? Ում գրիչն է սա? It's Bob's pen. Սա Bob-ի գրիչն է. Whose car is this? Ում մեքենան է սա? It's Tim's car. Սա Tim-ի մեքենան է. Whose cat is this? Ում կատուն է սա? It's Nab's cat. Սա Nab-ի կատուն է. Whose dog is this? Ում շունն է սա? It's Pam's dog. Սա Pam-ի շունն է. Վարժություն 17. Fill in on it in. Տեղադրեք on it կամ in. Թե դե Jane play on the carpet. Թե դե և Jane-ը խաղում են գորգի վրա. John's mother works at school. Johnny մայրը աշխատում է դպրոցում. Pupils sit on the benches and chat after classes. Երեխաները նստում են նստարանի և խոսում դասերից հետո. Mary is good at English. Մերին լավ է անգլերենից. Children play outdoors in summer. Երեխաները խաղում են դրսում ամրանը։ Վարժություն 18. Disagree. Ժխտեք. She is a doctor. Նա բժիշկ է. She isn't a doctor. Նա բժիշկ չէ։ Այսինքն նախադասությունները պետք է դարձնենք ժխտական։ She studies at school. Նա սովորում է դպրոցում։ She doesn't study at school. Kate is swimming in the river. Kate-ը լողում է գետում։ Kate isn't swimming in the river. Aunt Mary has got a daughter. Մորաքույրը Մերին ունի դուստր։ Aunt Mary has not got a daughter. Մորաքույրը Մերին դուստր չունի։ The boys are playing in the yard. Տղաները խաղում են բակում։ The boys aren't playing in the yard. They live in London. Նրանք ապրում են Լոնդոնում։ They don't live in London. Նրանք չեն ապրում Լոնդոնում։ The Browns have supper at home. Brownները ընտրում են տանը։ The Browns don't have supper at home. Brownները չեն ընտրում տանը։ Վարժություն 19. Make up sentences. Նման վարժություն արդեն կատարել ենք։ Յուրաքանչյուր սյունակից ընտրում եք մեկ բառ և ստանում նախադասությունը։ Օրինակ. Pete knows a lot of interesting things about animals. Pete-ը գիտի շատ հետաքրքիր բաներ կենդանիների մասին։ They know a lot of interesting things about music. Նրանք գիտեն շատ հետաքրքիր բաներ երաժշտության մասին։ Նախադասությունները ճիշտ լինելու համար եկեք հիշենք։ Now գրում ենք բոլոր դեմքերի համար, բացի երրորդ դեմքի եզակի թվից, իսկ now-ս գրում ենք երրորդ դեմքի եզակի թվի համար։ Վարժություն 20. Do the exercise according to the example. Կատարիր վարժությունը համապատասխան օրինակի. They are having lunch. Are they having lunch? They aren't having lunch. Նրանք ընդմիջում են, հետո գրում ենք հարցականը, նրանք ընդմիջում են, և վերջում ժխտում ենք, նրանք չեն ընդմիջում։
Father is reading a newspaper. Հայրիկը կարդում է թերթ. Is father reading a newspaper? Հայրիկը կարդում է թերթ. Հարցականը գրելու համար to be by-ի խոնարհված տարբերակը բերում ենք ենթակայից առաջ. Is father. Երկրորդ նախադասության մեջ. The family are watching TV. Ընտանիքը դիտում է հեռուստացույց. Are գալիս է առաջ. The family watching TV. Paul's grandmother is knitting. Փոլի տատիկը գործում է. Is գալիս է առաջ. Paul's grandmother knitting. My cousin plays chess well. Իմ զարմիկը շախմատ լավ է խաղում. Քանի որ տվյալ նախադասության մեջ խոնարհված բայը պարզ ներկայով է, գրում ենք. Does my cousin play առանցեսի chess well? They know interesting things about animals. Նրանք հետաքրքիր բաներ գիտեն կենդանիների մասին. Do they know interesting things about animals? Դարձյալ պարզ ներկան է. They are playing in the room. Նրանք խաղում են բակում. Are they playing in the room? Արը գալիս է առաջ. Այս վարժությունից եւս մեկ անգամ վերհիշեցինք, որ հարցականը կազմելիս պարզ ներկայի ժամանակ օգտագործում ենք to do by-ի խոնարհված տարբերակը, իսկ ներկաշարունակականի դեպքում խոնարհված to be by-ը գալիս է ենթակայից առաջ. Հիմա եկեք կազմենք այս նախադասությունների ժխտականը. Ներկաշարունակականի դեպքում օգտագործելու ենք ժխտումը to be by-ի մոտ, իսկ պարզ ներկայի դեպքում to do by-ի մոտ։ Օրինակ. Father is reading a newspaper. Ժխտում ենք. Father is not reading a newspaper. Սա ներկա շարունակականն էր. The family are watching TV. The family are not watching TV. Paul's grandmother is knitting. Paul's grandmother is not knitting. My cousin plays chess well. Այստեղ արդեն ուրիշ ձևով ենք շղթելու, քանի որ դրված է պարզ ներկայով. My cousin doesn't play chess well. They know interesting things about animals. Դարձյալ պարզ ներկայով է. They don't know interesting things about animals. They are playing in the room. Դարձյալ ներկաշարունակականով է, գրելու ենք. They are not playing in the room. Վարժություն 21. Make up sentences. Օրինակը տրված է. Խառը բառերից ստացել ենք նախադասություն. My grandmother knits in the evenings. They have got a daughter and two sons. Նրանք ունեն մի դուստր և երկու տղա. She doesn't know English. Նա անգլերեն չգիտի. His cousin's name is Jim. Նրա զարմիկի անունը Jim է. Bob's aunt is a teacher. Բոբի մորաքույրը ուսուցչուհի է. The children play in the living room. Երեխաները խաղում են հյուրասենյակում. Tom's father is a doctor. Թոմի հայրը բժիշկ է. Վարժություն 22. Write about your family. The questions will help you. Գրեք ձեր ընտանիքի մասին, հարցերը ձեզ կօգնեն. Is your family big or small? Ձեր ընտանիքը մեծ է թե փոքր? Have you got a brother or a sister? Դուք եղբայր կամ քույր ունեք? What is his, her name? Ինչ է նրա անունը? Are they pupils? Նրանք աշակերտներ են? What is your father's կամ mother's job? Ինչ է ձեր հայրիկի կամ մայրիկի աշխատանքը? What do you usually do in the evenings? Ինչ եք դուք անում սովորաբար երեկոյան? Do you watch TV? Դուք դիտում եք հեռուստացույց? When do you go to bed? Դուք երբ եք գնում քնելու? The words we know. Բառեր, որոնք մենք գիտենք. An aunt. Մորաքույր կամ հորաքույր. An uncle. Մորեղբայր կամ հորեղբայր. A son.
Worthy. A daughter. Duster. A cousin. Zarmik. A newspaper. Amsagir. Orathert. Lragir. To gather. Havakvel. Kam havakel. To knit. Gortzel. To know. Imanal. On one's right. Left. Ինչ-որ մեկի աջ կամ ձախ կողմում, a pilot, օդաչու, an engineer, ինժեներ.